After, right? One man needs to make it. The door is not to us. Տասնհին գորա գազը անջատել են չվճարելու համար։ Ընդեղ ապրում են այդ երեխեքը, ոնց կարելի է գազի համար։ Երեխեքն են, միայն երեխեքն են ապրում, թե ընտանիքներ են։ Ընտանիքներով։ Երևի 20-ից ավելի են, չի կարելի, այդ երեխեքը մեծացան, վեկալում վրաս բանակ են տանում, չեն ասում, բայց հիվանդ երեխեքին կհիվանդանան։ Լավ, ես տեղյակ չեմ, հիմա կհասնեմ աշխատասենյակ, մի հատ կզբաղվեմ դրանով։